Տիկին Անդրեասյան, ես ուզում եմ, որպեսզի մենք խոսենք թատրոնների ֆինանսավորման մասին։ Մենք գիտենք, որ 2022 թվականին ենթակառուցվածքների բարելավման համար պետությունը ռեկորդային շափով գումար է հատկացրել 1.3 միլիարդ դրամ, եթե համեմատենք 21 թվականին, այդ գումարը 300 միլիոն է կազմել ընդամենը։ Այդ ֆոնին մենք նկատում ենք նաև, որ մշակութային հաստատությունները դրանցից շուրջ 90% է գրանցել սեփական եկամուտների աճ, դրանց թվում է նաև, օրինակ, Երևանի Թումանյանի անվան պետական տեխնիկային թատրոնը, որի հաճախակի հյուրենք ես և դուստրս, և ես ինքս եմ ականատես լինում Լեպլեցուն դալիճի, և դրանք մշտական բնույթ են գրում։ Այս ամենի հետ մեկտեղ մենք վերջերս իմացանք Գոյ թատրոնի հետ, ուրեմն նախարարության, Գոյ թատրոնի վերաբերյալ նախարարության դիրքորոշումը, ես կխնդրեի, որպեսզի դուք պարզաբանեիք նաև այս հարթակից, տեսնենք, թե ինչ է տեղի ունեցել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հարցի համար, Տիկին Ղազարյան, կարծում եմ, որ այո, կարիք կա պարզաբանելու, թե որն է մեր մոտեցումը։ Նայեք, պետությունը մեծացնում է իր կապիտալ ներդրումները մշակութային հաստատություններում, ձևավորելով արդիական, ժամանակակից սարքավորումներով հագեցած մարդու ժամանցի համար, մշակութային հաստատության այցի համար ամեն իմաստով հարմարավետ միջավայր։ Եվ ինչ ենք ասում, այդ հարթակները չպիտի լինեն կցված կոնկրետ պոակների։ Ընդհանրապես այդ պոակների տրամաբանությունից պիտի դուրս գալ։ Մենք խոսում ենք արվեստի մասին, խոսում ենք ստեղծագործական գործունեության մասին։ Պետությունը ձևավորում է հարթակներ, որոնք պիտի լինեն հնարավորինս բաց, և այդտեղ պետք է ունենան հնարավորություն ներկայացումներ բեմադրելու, համերգներ ունենալու, ամենատարբեր ռեժիսորներ, ամենատարբեր ստեղծագործական խմբեր։ Եվ մեր մոտեցումը հետևյալն է։ Նախորդ տարի մենք բավական մեծ գումար ենք հատկացրել Սունդուկյան թատրոնին, որպեսզի անի անհրաժեշտ նորոգումները։ Եվ նույն շենքում ունենք Գոյ թատրոնը, որի կոմունալներն էլ վճարվում են Սունդուկյանի բյուջեից։ Եվ ասում ենք, եթե մենք անում ենք այս աշխատանքները, ստեղծում ենք այդ հնարավորությունները, սիրելի Գոյ թատրոն, արի մասնակցի այդ ընդհանուր հարթակի տված հնարավորություններին, քո ներկայացումները խաղա Սունդուկյանի տարբեր բեմերում, որտեղ Սունդուկյանի հնարավորությունները շատ են, դա մեկ բեմ չի, ունեցի քո առանձին խաղացանկը, քո առանձին դիմագիծը, որտեղ փորձարարական պիտի լինի, և վարչատնտեսական ու կառավարման բլոկի մասին մի մտածի։ Ես ունեցել եմ հանդիպում Գոյ թատրոնի ներկայացուցիչների հետ, շատ բաց խոսակցություն ենք ունեցել, իրենք ներկայացրել են իրենց մտահոգությունները, ուզում էին, որ անունը լինի, անունը պահպանվում է, ուզում էին, որ ֆինանսական մասով հասկանան, որ իրենց խաղացանկը կֆինանսավորվի, սրա հետ կապված էլ որևէ խնդիր չունենք, և նաև նոր ծրագրեր ունեն, որոնք պատրաստ ենք իհարկե դիտարկել այս միավորման պարագայում, բայց կարևոր է, որ մենք ոչ թե կարչենք կազմակերպաիրավական ձևերին, որոնք ոչ մի կապ չունեն մշակութային գործունեության հետ և ավելի շատ կառավարչական ֆունկցիա են, և պետությունը պետք է կարողանա արդյունավետ կառավարման մեթոդ որոշել, իրենք կենտրոնանան իրենց ստեղծագործական գործունեության վրա։ Կարծում եմ, որ այնպիսի լուծում կգտնենք, որը կբավարարի բոլոր կողմերին։